Նախորդ տարի մեզ երկրի բարձրագույն ամբիոնից հորդորեցին ոչխար պահել, սակայն վարչապետի կոչին կարծես քչերն արձագանքեցին։ Գյուղատնտեսության ոլորտի ահագնացող անկման ջրաղացին ջուր լցվեց նաև այս տարվա հունվարի 15-ից գործողության մեջ մտած կառավարության թիվ 142 գիծ N որոշումը, որը սահմանում է կենդանիների մորթը պարտադիր սպանդանոցներում անցկացնել։ Հենց այդ օրը նոր հայաստանյան տերմինաբանությամբ սկսվեց բոլոլան։ Բոլոր քայլերը ըստ երևույթին վկայում են նրա մասին, որ խնդիր է դրված մկանների ուժ ցույց տալ, հա, այսինքն ասել ենք, մեր խոսքից հետ չեն կայնում, լավ, հետ են կայնում, բայց չմտածեք հանգարց լիովին ենք հետ կայնել, այս պրինցիպն է, այսինքն իրանք չեն հասկանում, որ նման բան անել չի կարելի, սա կարող է բերել շատ լուրջ խնդիրների, որովհետև համայնքի մակարդակով էլ տարբեր խմբեր են խառնված, տարբեր խմբեր, նաև կարող է համայնքային հեղինակություններ լինեն եւ այլն եւ այլն։ Չի կարելի նման բռի կոպիտ ձևով գալ խառնվել, որովհետեւ կարող է արդեն համայնքում միս մթերելու համար կռիվ սկսվել։ Ոստիկանությանն է ոտկյանը, այդ ոստիկաններն բանը գործել են հայ ժողովրդի դեմ են, հա ճանապարհն են փակում։ Դե չի կարելի, չէ՞։ Այսինքն տխմարությունը բերում է տխմարություն։ Քելել իրենց դժգոհությունը համարդարացված էր, որտեղ նման պայմաններում սպանդանոցի ներդնումը ու նման ոչ մասնագիտական, ոչ կոմպետենտ ձևով փորձել ժողովրդին վրա ճնշում գործադրել, ու ես նաև հիշում եմ, եթե չեմ սխալվում, մեր այս նորաթող պաշտոնյաներից մեկը արդեն ներքին ուժերով էր սպառնում ժողովրդին, դա չի բերի ոչ մի լավ բանի։ Այդ տղաները պարզապես իրանք մի քիչ պրաբիրոչնի պայմաններում մեծացած տղաներ են, իրանք չեն հասկանում, որ նման հարցեր լուծելուց առաջ պետքա գնալ, պետքա ամեն մարզ գնալ, պետքա խոսել։ Ոնց է մի հիմար քարակցում է, փոսը հետո 30 խելոք փորձում են անեն չեն կարողանում։ Դե հիմա շատ կներեք 30 էլ խելոք չեն։ Պատկերացնում եք վիճակը։ Մի հիմար գցել է այդ քարը, բայց 30-ը որ փորձում են նրանցից իմարեն։ Դե այս ձևի երկիր չեն կառուցել։ Մտածեք ինքներդ, որտեղից պետք է 1.5 միլիոն դրամ տուգանք վճարեր մսավաճառը, եթե նրա ամսական եկամուտը կազմում է ընդամենը դրա 1/3-ը, կամ ինչպես ֆերմեր դարձած գյուղացին, որը վարչապետի թեթև ձեռքով սկզբում անվանվեց մսավաճառ, հետո ծխախոտի բիչոք թափող, պետք է կարողանար վճարել նույնքան գումար, եթե անասնաբուծությունը յուրաքանչյուր օրվա հետ դառնում է շատ ավելի պակաս եկամտաբեր բիզնես։ Այստեղ խնդիրը ուրիշ է, այստեղ անասնակերի խնդիր ունենք, հիմա մեծ առաջարկ ունենք մսամթերքի, ինչի հաշվին, որտեղ անասնակեր չունի, մորթեր շատ է։ Փաստացի մենք ունենք վերջի 2 տարում լուրջ գլխականակի անկում։ Եվ տավարաբուծության մեջ, եւ խոզաբուծության մեջ, եւ ոչխարաբուծության մեջ։ Մոտ 30%-ի չափով պատական թիվ չեմ ասում, խոսքը գնում է 150,000 գլուխ խոշորի մասին, դե պատկերացեք դրանց կեսը կթուկով են, դե ինչքան կաթ է կորցնում, կաթի արտադրություն դա պակասել։ Թռչնի միսը, որ մենք լիարժեք բավարարում ենք, այսօր մոտ 25,000 տոննա, եթե չեմ սխալվում, ներկրում ենք տարեկան։ Նույնը ուրեմն հավկիթը, հա, ներկրով ենք դարձել։ Բայց մենք այդ հզորություններ ունենք, այլ կառավարությունը դրա մասին պետք է մտածի։ Գրանտերով չէ աշխատում կամ ուրեմն պարգևադ իրենք իրենց պարգևադ ինչի համար եք ձեզ պարգևադրել մի բան արել եք։ Ներկայացնենք թվերով։ Վերջին 1 տարվա ընթացքում անասնակերի գինն աճել է 20%-ով, 125 դրամից դառնալով 150 դրամ։ Տարօրինակ կերպով մսի մթերման գինը նվազել է, մասնավորապես 1 տարվա կտրվածքով խոզի մսի մթերման գինը 1 կիլոգրամի համար միջինում նվազել է 600, տավարինը 200, խոզամոր միսը 500 դրամով։ Վիճակն իսկապես ահագնացել է հատկապես սպանդանոցների թեմայի ակտիվանալու հետ։ Մասնավորապես, օրինակ 1 խոչկորի գինը 30,000 դրամից իջել է 8,000 դրամի։ Ասեք, ֆերմերը ինչպես ապրի, ինչպես գումար վաստակի։ Անդրադառնալով սպանդանոցներին, գյուղացիների եւ ֆերմերների բողոքի ճնշումներին չդիմանալով, կառավարությունը ազգային ժողովի փոխոսնակ Լենա Նազարյանի բերանով իսկ ավելի ճիշտ Facebook-յան գրառմամբ հաղորդեց.
Պարտադիր սպանդանոցային մորթի կիրառման գործընթացը կհետաձգվի մինչև հուլիսի 1-ը, իսկ մինչ այդ կառավարությունը կնախաձեռնի միջոցառումներ օգնելու սպանդանոցների կառուցման գործում ներդրում անող տնտեսվարողներին։ Սա լավագույն որոշումն է ու ամենավերջին հետաձգումը։ Հաջորդ օրը նույն հաթաթան Փաշինյանը ներկայացրեց կառավարության նիստի ժամանակ։ Ես կռահում եմ, իրանք փորձում են իրականացնել Եվրասիական ԵԱՏՄ 0TS 034/2013 ռեգլամենտը, որից իրանք ըստ երևույթին գաղափար չունեն, որովհետև նրանք լսել են, կարող է կարդացել են, բայց իրանք մի քիչ ուշադիր չեն կարդացել, որ այդ համար 5 ձևը, ռեգլամենտը եւ այլն, առաջի հերթին սպանդը պետք է իրականացվի մենակ նույնականացված կենդանիներին, այսինքն մենք պետք է իմանանք որտեղից են գալի այդ կենդանիները։ Այլապես այս IT այսօրվա խմբավորման պարագլուխը սիրում այդ IT խաղալիքները, բայց տենց չի աշխատում դա, հասկացեք, երբ որ հիվանդություն բռնկվի, ոչ մեկ չի կարողանալու ճշտել այս կենդանին որտեղից է։ Այսինքն հիվանդությունը տարածվավ, պետք է գան այդ խեղճ ու կրակ ֆերմերին, ասեն քո անասունը հիվանդ էր, բայց այդ ֆերմերն է միգուցե առել է ուրիշից։ Այդ ուրիշն է առել է մեկ ուրիշից։ Մինչև ճշտել է դա արդեն դառնում է քրեական գործ, այնինչ երբ որ մեխանիզմներն են վերահսկողության տեղում լինում։ Ձեզ բացարձակապես դա ամեն ինչ արդեն լինում է համակարգում, ինֆորմացիոն համակարգում։ Այդ իսկ պատճառով առաջի հերթին պետք է սկսել կենդանիների նույնականացումից, թեկուզ գլխաքանակների համայնքային մակարդակով, հա, պետք է սիստեմը իմանալ։ Այսօր շատ են խոսում շրջիկ սպանդանոցներից առանց որևիցե մի գաղափար ունենալու, ինչ է նշանակում շրջիկ սպանդանոցը։ Ես որպես փորձագետ ասում եմ, շրջիկ սպանդանոց Հայաստանում երկու դեպքում է ընդամենը կարելի։ Առաջինը դա մեր եզդի համայնքի արոտավայրերում սպանդը կազմակերպելու համար, ընդ որում տեղը պետք է նախնականորեն որոշվի, կենսաբանական վտանգավոր թափոնների վարակազերծման եւ խոտանման տեղը պետք է որոշվի, այսինքն նա կոչվում է շրջիկ, մենակ այնքանով, որքանով ինքը Երևանից կամ մի այլ տեղից պետք է գնա եզդիների ասած յայլեն։ Այնտեղ պետք է ֆիքսված տեղ լինի։ Այլապես մենք ունենք մեծ խնդիր։ Դա նշանակում է, որ այդ շրջիկ սպանդանոցը կոնտամինացնելով ամբողջ արոտավայրը պետք է շրջի։ Ես ձեզ ասեմ, դա շատ դժվար process է ախտահանել կենսաբանական թափոնները։ Միմիայն մարդիկ, որոնք կյանքում դա չեն տեսել, կարող են այսպես ամպագորգոր շատ լուրջ դեմքի արտահայտությունով խոսալ տենց անհետեթություններ էլի։ Եթե մենք մտածում ենք մեր սպառողի սննդամթերքի անվտանգության մասին, միանշանակ դա պետք է լինի պետական մոնոպոլիա, այսինքն ցանկացած համայնքում պետք է ստեղծվի սպանդանոց, որը կկազմի համայնքի ենթակառուցվածքի մի մասը, ինչպես ասենք բուժկետը, ինչպես փոստային բաժանմունքը, ինչպես մնացած ենթակառուցվածքները։ Եթե մենք խոսում ենք բիզնեսից, ապա սա արդեն այլ կատեգորիա, ուրեմն կոպիտ ասած обязательный պրոգրաման թող իրանք ապահովեն, հետո նոր պրայզվոլնիով զբաղվեն, այսինքն обязательный նայա, որ պետք է լինեն համայնքային սպանդանոցներ։ Եթե կհայտնվեն մեր պարսիկ եղբայրները կուզենան հալալ միս եւ այլն, խնդրեմ, շուկան բաց է, թող գան մի հատ էլ հատուկ սարքեն սպանդանոց հալալի համար, չթողեն խոզ մորթել, չթողնեն ուրիշ կենդանիներ մորթեն եւ այլն։ Առաջի քայլը, որը մենք նաև տեսել ենք Ուկրաինայում, առաջի հերթին փակեցին գյուղատնտեսության նախարարությունը, առանց հաշվի առնելու, որ գյուղատնտեսությունը Հայաստանի համար դա զուտ գյուղատնտեսություն չէ, դա մեր մշակույթի եւ ինքնության մի բաղադրիչ է կազմում։ Ու այստեղ ուզում ես ասել այ հարգելի հայրենի իշխանություններ, դաշտն է պետք ուսումնասիրել, դաշտը ուղղակի եւ փոխաբերական իմաստով։ Սպանդանոցների օգուտները հասկանում են բոլորը, ֆերմերները, գյուղացին, մսավաճառը եւ կառավարությունը, բայց եկեք հաշվարկենք եւ հարցը դիտարկենք գյուղացու տեսանկյունից։
Այսօր Հայաստանում գործում է 40 սպանդանոց, եւս 27-ը կառուցման փուլում են, սակայն սպանդանոցները տեղաբաշխված չեն հավասարաչափ, մասնավորապես Հայաստանի ամենախոշոր մարզում Գեղարքունիքում գործում է ընդամենը 2 սպանդանոց։ Սա նշանակում է, որ կենթանուն սպանդանոց հասցնելու համար գյուղացին ստիպված է հավելյալ ծախսեր տեսնել։ Գյուղացին պետք է առաջինը շատ ուրեմն հարմար պետք է լինի գյուղացուն, որ իր գլխականակը, անասնագլխականակը տանի սպանդանոց։ Այսինքն պետք է կամ իր գյուղում կամ հարևան գյուղում, ոչ հեռու։ Չէ 30 կիլոմետր են ասում, 50 կիլոմետր։ Առաջինը դադարկա գլուխներն են, որ չեն անում կենտանի տեղափոխելը, դա մի խնդիր է։ Եվ եթե մսուրային պահվածքում է, այսինքն եթե լույս չի տեսել, մսուրում գոմում կապված է, նա ստրես կարող է տանը տեղ Գոնե խոշորացված համայնքներում պարտադիր է սպանդանոցի առկայությունը։ Դա միանշանակ է։ Ես չեմ խոսում էլ այն հեռավոր համայնքներում, սահմանամերձ համայնքներում։ Դուք հասկանում եք, երբ որ մենք ենթակառուցվածքը քաշում ենք երկրին դեպի ներս, մենք ամենացնում ենք մեր սահմանը, մեր սահմանամերձ ենթակառուցվածքները պետք է ուժեղ լինեն։ Այս սպանդանոցը այդ ենթակառուցվածքների մի մասն է։ Օրենքը հստակ թույլատրում է, որ ամեն համայնք կարող է իր սպանդանոց ունենա։ Այս կոչ եմ անում ձեր հաղորդմամբ հենց համայնքի ղեկավարներին, գյուղապետերին, միգուցե ամեն գյուղ իր ուրեմն մորթանոցն ունենա, հա։ Եվ ոչ միայն առաջանում են բազմաթիվ հարցեր, ով եւ ինչպես է տեղափոխելու կենթանուն։ Սպանդանոցներն ասում են, որ կարող են կենթանիներին տեղափոխել, եթե այն գտնվում է 30 կիլոմետրի շրջանակներում։ Իսկ ինչպես դա կազմակերպել, եթե կենթանին այդ 30 կիլոմետրի շրջանակներից դուրս է գտնվում։ Սպանդանոցը բինգո չի, որ հիմի բոլորը ուզում են սպանդանոց դնեն։ Աղմուկ է ընկել, լավ բիզնես է եւ այլն։ Հեսա մսավաճառները դուրս են գալի, առանց հաշվի առնելու, որ այդ դուրս գալը ինչ կարող է իր հետևից բերել։ Այդ սպանդանոցները չեն գործի, եթե նույնիսկ գործեն, այսօր ես ունեմ սեփական սպանդանոց, օրինակ վերցնենք, հա, նա չի արդարացնում իմ սպասումները, ես որոշում եմ այդ սպանդանոցի շենքը իմն է, հողը ինձ հատկացվել է, իմ բիզնեսն է, ես իմ գումարն եմ դրել, ես որոշում եմ դրա տեղը ավտոլվացման կետ բացել։ Ես փակում եմ սպանդանոցը, համայնքը մնում է առանց սպանդանոցի, որտեղ պիտի կենթանիների սպանդը կատարվի, անհայտ է։ Սպանդանոցները պետք է լինեն պետական։ Այլ բան է, որ դրանց օպերատորությունը կարող է հանձնվել մասնավոր ԱՁ-ներին, ՍՊ-ներին, վատ կաշխատեն, կկասեցնեն, կհանձնեն մի այլ ՍՊ-ի կամ ԱՁ-ի, որը լավ կաշխատի։ Բայց ենթակառուցվածքը կմնա, պետական ենթակառուցվածքը, համայնքի ենթակառուցվածքը կմնա։ Մեկ այլ տեսանկյունից մորթն իրականացնողը սովորաբար պահանջում է 3000 դրամ, միևնույն գործառույթի արժեքը սպանդանոցում 5000 դրամ է։ Դրանից բացի ֆերմերին թույլ չեն տալիս մասնակցել մորթի գործընթացին, ինչի արդյունքում նա կարող է բազմաթիվ կորուստներ կրել։ Ու սա հարցերի միայն չնչին մասն է։ Ընդհանրապես սպանդանոցներին այսքան ոչ խելամիտ կերպով անցնելու արդյունքում գյուղացին նվազագույնը 12000 դրամի կորուստ է կրում մեկ կենթանու հաշվարկով։ Իդեպ, օրենքի տվյալ նորմի գործողության կասեցման վերաբերյալ կառավարության որոշում չկա։ Ընդունված օրենքը չկատարելը արդեն հակաօրինական է։ Ստացվում է, որ պետությունը ինքն իր դեմ է գործում, խախտելով իր իսկ ընդունած օրենքը։ Գյուղացին, ֆերմերը, իսկ եթե կուզեք պետության անվտանգության սննդային ճակատը պահողը, միայն իր հացը չի հոգում կամ ապահովում մեզանից յուրաքանչյուրի կուշտ լինելը։ Գյուղատնտեսությունը մեր տնտեսության կարևորագույն ճյուղերից մեկն է, եւ այստեղ չհաշվարկված եւ հեռուն չնայող որոշումները կարող են շատ լուրջ անկում առաջացնել ոլորտում եւ ընդհանրապես տնտեսությունում։ Իսկ տնտեսությունը կանոններ է սիրում, որpիսի մեզ ոչ թե գովազ ցուցադրեն, այլ իրական տնտեսական շարժ, նաեւ սեփական գրպանի պարունակության վրա։ Կհանդիպենք